սեպտեմբերի 19-ի դեպքերից անմիջապես հետո արդեն ամսի 22-ին համայնքի ղեկավարի մոտ հրավիրվեց խորհրդակցություն, որտեղ հստակ տրվեցին հանձնարարականներ, ցուցումներ եւ արդեն ամսի 23-ից ամբողջ աշխատակազմը մինչ օրս զբաղվում է մեր հայրենակիցների խնդիրներով։ Անկեղծ ասած, թվերը անընդհատ տատանվում են։ Մենք ունեցել ենք 1300-ից ավել արցախցիներ։ Սկզբում ամեն օր գրեթե ընդունում էինք 50-ից 60 ընտանիք։ Սկզբում խնդիրները մի փոքր շատ էին, որովհետև անմիջապես պիտի տեղավորել, առաջնային օգնության հարցերը կարգավորել։ Հետագայում, երբ հոսքը կարգավորվեց, արդեն ովքեր որ պիտի տեղափոխվեն այլ մարզեր կամ մարզի ներսում տեղաշարժը արվել, գրեթե վերջացել է։ Այս պայդրությամբ Արարատ համայնքում 329 ընտանիք է ապրում, 1246 մարդ։ Հիմնական ծանրաբեռնվածությունը Արարատ քաղաքում է 133 ընտանիք կամ 519 մարդ։ Հաջորդ խիտ բնակեցվածը Նոյակերտ վարչական շրջանն է, Նոյակերտ նախկին համայնքը, որտեղ բնակվում են 69 ընտանիք, 226 մարդ, 40 ընտանիք կա Արարատ գյուղում, 167 մարդ, 35 ընտանիք Ավշարում, 129 մարդ, այնուհետև 27 ընտանիք Սուրենավան գյուղում է, 13 ընտանիք Արմաշում, 6 ընտանիք ունենք Սամանամերձ Երազ գյուղում, 3 ընտանիք Սամանամերձ Պարուսևակում, գյուղ Զանգակատունը, որ մեր համայնքի վերջնապահ գյուղն է, ընդամենը 1 ընտանիք է բնակվում։ Ցավոք սրտի չունենք այդպես հյուրատներ, հյուրանոցներ, հիմնական սեփական տներում են, եթե գյուղական համայնքներում են, ունենք նաև փակ դռներ, փորձել ենք ամեն ինչ անել, որպեսզի դրանց մի մասը թե անհատույց օգտագործման, թե փոքրիկ վարձավճարներով տրամադրել մեր քաղաքացիներին, Արցախից բռնի տեղահանվածներին, մեր հայրենակիցներին, իսկ Արարատ քաղաքում ունենք մի փոքր հյուրատուն եւ մի փոքր էլ, 15 մարդ ապրում է այդ հյուրատանը, ինքը մասնավոր հյուրատուն է, բայց նույնպես մեր կողքին է նրա սեփականատերը եւ հյուրընկալել է 15 շունչ, 3 ընտանիք, նաեւ 10 հոգի Արարատ գյուղի ծոպ հյուրատանն են մնում։ Մնացածը արդեն սկզբում շատ էին, հետո կարողացանք տներ ճարել եւ մարդկանց տեղափոխել ավելի հարմարավետ պայմաններ ապրելու։ Աշխատատեղերի հարցով դիմում են աշխատատեղերի հարցով, ասեմ, որ Արարատ տրեստ շինական կազմակերպությունն է հայտ ներկայացել եւ աշխատողները ուզում համալրել, նաեւ ունենք գինոգործարան, որը մի ամբողջ հսկա ցանկ է մեզ տրամադրել, մենք տեղադրել ենք մեր պաշտոնական էջում, Facebook-յան էջում, մեր համայնքապետարանի պաշտոնական էջում եւ հարցնողներին ուղղորդում ենք, որպեսզի նրանք օր առաջ աշխատանք գտնեն, որովհետեւ գիտեք, դիմացը ձմեռ է, հարցեր կա, նաեւ պետությունը օգնում մեր համակարգացիներին։ Ունենք նաև համայնքում ունենք 291 դպրոցահասակ երեխաներ, որոնց մեծ մասը արդեն հաճախում են դպրոցներ, 222 աշակերտ, մի փոքր նախադպրոցական տարիքի երեխաների խնդիրն է դեռ մնում, որովհետև տեղերը սահմանափակ են, բայց այս պահին բարեբախտաբար 15 երեխայի տեղավորել ենք համայնքային նախադպրոցական ուսումնական հաստատություններ, հուսով եմ, որ թիվը գնալով կմեծանա։ Հիմնականում այդ վարձավճարով տներում ապրում են 1-ից ավելի ընտանիքներ, մի տեսակ կարողանում են այդ հարցը խնդիրները, այո, միասին կարողանում են վճարել։ Բայց այդ արհեստական բարձրացումը կա։ Այո, այդ արհեստական բարձրացումը կա, ցավով պիտի արձանագրենք, որ դրանից առաջ էլ արդեն գները բարձրացել են կապված Ռուսաստանի Դաշնության այդ խնդիրների հետ, այս պարագայում էլի մի փոքր այդպես արհեստական աճ գրանցվեց վարձավճարների, հույս ունենք, որ ընթացքում կկարգավորեն, որովհետև այս պետական աջակցությունը մինչև մարտ ամիսն է, չեմ կարծում, որ մարտից հետո այդ մարտիկ պիտի կանգնեն փաստի առաջ, ինչ որ կեր պիտի այդ հարցը մեղմենք։